2.5 տարի առաջ Գազպրոմը հեռախոսով հայտարարություններ էր տարածել, որ թոշակառուներին որպես նոր տարվա նվեր ուզում են խաղարկություն կազմակերպեն, այդ դրա համար եթե ներդրում են կատարում։ Ուղիղ եթերում ենք մենք այս պահին, դուք շարունակեք խոսել։ Եթե ներդրում են կատարում, խաղարկություն ա լինելու, շահելու են գումար։ Ես ներդրում եմ արել, հետո Ինչքան եք ներդրել։ Սկզբից դրել էի 50,000, հետո ասացին դա քիչ ա, մինիմումը 500 դոլար պետք է լինի, ավելացրի, դարձրեցի 500 դոլար, հետո անցա որոշ ժամանակ զանգեցին, թե շահել եմ 1300 դոլար, բայց ստանալու համար պետք է վճարեմ։ Վճարեցի 80,000։ Հետո այդ իրանք սխալ էին ասել ինձ, բանը, տվյալները որտեղ ուղարկել էի, ասին նորից ուղարկի, մենք այդ քո 80,000-ը հետ կուղարկենք։ Նորից 80,000 ուղարկեցի։ Հետո իրանք չուղարկեցին։ Հետո ուրիշ տեղից զանգեցին, բա 300,000 ուղարկի, մենք քո փողը կտանք, եւ այդպես շարունակ։ Չէ, Կասկածներ չառաջացան։ Չէ, կասկածներ չառաջացան, որովհետեւ, գիտեք, շատ էի ուզում իմ ներդրած գումարը ստանայի։ Ու միշտ շատ համոզված էին խոսում, որ անպայման վերադարձնելու են իմ գումարը։ Հետո նենց ստացվեց, որ գումարս գնաց, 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 շատացավ։ Ամեն անգամ տարբեր կազմակերպություն պայմանագիր էին գրում, ստորագրում էին այդ իրավաբանները, ովքեր ինձ ուզում էին օգնեին, օրինական ստորագրություններով, բանով։ Իսկ դուք կարդում եք դրա այդ Իհարկե կարդում էի, իրանք օրինակ ուղարկում էին, ես տանում էի, տպում էի, ստորագրում էի, նկարում էի, հետ էի ուղարկում մի քանի կազմակերպություններ։ Դա որ գումար եք շահել, այդ մասին էր այդ պայմանագիրը։ Չէ, իմ կորցրած գումարը հետ բերելու մասին էր։ Ու այդ ձևի գումարս դարձավ 19 միլիոն հայկական դրամ։ 19 միլիոն կորցրել եք։ Տվել։ Այո։ Բայց միանգամից չեմ տվել, էլի քիչ-քիչ եմ տվել։ Լավ, բայց քանի որ Հետո ասեցին այդ 19 միլիոնը այդ վերջի կազմակերպությունը Թրամփ իրավաբանական կազմակերպություն է։ Թրամփ, հա։ Այդ ասին դուք բանը հավելվածը բանկի բացեք, մենք տեսնենք որտեղ է հարմար ուղարկենք այդ գումարը, որ բացեցի, տեսան, որ բանկում ես 15 միլիոն փող ունեմ, իմ անձնական փողը բանկում ունեմ։ Ասին, չէ, պետք է դա անպայման հանվի, որ ազատ հաշիվ լինի, որ կարողանանք դա ուղարկենք։ Այսինքն իրենք ինչպես են իմացել ձեր բանկայում հաշվում ինչ բացել, ես եմ բացել հավելվածը։ Այսինքն դուք հանդիպել եք դեմ դիմաց իրենց։ Չէ, հեռախոսով, ամեն ինչը հեռախոսով, դեմոնստրացիա, չէ, դեմոնստրացիայով միացնում եմ բանը, հեռախոսը, իրանք տեսնում են։ Լավ, բա այս տարիների ընթացքում երբևէ չի եղել, օրինակ, որ Գազպրոմը այդպիսի բան կազմակերպի, ձեզ համար դա խնդրահարույց Կազմակերպել է, այս վերջերս էլ կար էլի Գազպրոմի հայտարարությունը։ Չէ, դա երբ որ մի անգամ արդեն խաբեության զոհ եք դարձել, չեք մտածում, որ կարող է դա եւս խաբեություն է։ Ես այդ ժամանակ Գազպրոմը չէր ներկայանում, այլ ներկայանում էր իրավաբաններ, իրավաբանական կազմակերպություններ, որոնք պայքարում են հանցագործության դեմ եւ ինձ օգնում են վերադարձնեմ իմ գումարը։ Հո չեն ասում են գող ենք, քեզանից ավելի շատ են գողանում։ Դե, բայց դա երևի Ես գալիս եմ 2 տարուց ավել քննչական կոմիտեում գործերս դրված է։ Գալիս եմ, ասում եմ, ես ինչ համարից զանգում են ինձ, սենց բան են ասում, խնդրում եմ մի հատ ստուգեք, ոչ մեկը ոչ մի բան չի անում։ Դա արդեն կորցնելուց հետո, թե Մինչև կորցնելը, որ տեսնում էի ոչ մի բան չէին անում, ես էլ իմ գլխու էի անում։ Հիմա որ նոր Գազպրոմին նորից հիշատակեցիք, ինչ որ խաղարկության եք մասնակցում հիմա։ Հիմա ոչ մի բանի չեմ մասնակցում, հիմա հնարավորություն չունեմ, որ մասնակցեմ։